Որոն Բադասյան, դուք այս մասին ձեր նախորդ ելույթներում էլ եք ասել, բայց ես պիտի խնդրեմ հարցս հնչեցնեմ, որպեսզի ես մեկ անգամ դուք այդ հանգամանքը արձանագրեք։ Այն տվյալները, որ անհրաժեշտ են լինելու, այդ տվյալները ներկայումս այսպես են կուտակվում են, թե ոչ, այսինքն օպերատորների մոտ այդ տվյալները շտեմանան, նման տվյալների շտեմանան գոյություն ունի, թե ոչ։ Այո, իհարկե ունի, որ գոյություն չունենար, հնարավոր չէր լինի նաև մեկ պլատֆորմի մեջ դրանք մեկտեղելու, օպերատորների մոտ բնականաբար հավաքվում է, թե օպերատորները, թե օրինական հիմքերով այլ տիրապետողները նշված անձնական տվյալների պարտավոր են չբացահայտել նշված տվյալները, և եթե այդ միասնական պլատֆորմի դեպքում մենք քննարկել ենք և առաջարկում ենք, որ արտակարգ դրության ավարտից հետո սկսվի դրանց ոչնչացման պրոցեսը ոչ միայն անձնավորված, այլ նաև ապա անձնավորված տվյալների ոչնչացումը, բնականաբար օպերատորների մոտ պահպանվում է ամբողջ տեղեկատվությունը, և այնտեղ ոչնչացնելու կարիք և անհրաժեշտություն առհասարակ չի լինում, այսինքն խոսքը գնում այնպիսի տեղեկությունների մասին, որոնք օպերատորները, մասնավոր ընկերությունները իրավաբանական անձին տիրապետում են, ունեն, պահպանվում են։ Արձագանք, պարոն Հովակիմյան։ Այսպես են, որպեսի ավելի պարզ ձևակերպենք խնդիրը, ստացվում է, որ ես մեր ընդդիմադիր գործընկերների, այսպես են, քննադատությունների ենթակ տեքստը մոտապես այսպիսին է, այո, մասնավոր ընկերությունների մոտ կա, իրենք դա նորմալ, այսինքն դրան նորմալ են վերաբերվում, բայց եթե դա պարետատան, այսպես են, ինչ-որ կառույցում հայտնվի, ես համաճարակի հետ կապված կանխարգելումները ավելի լավ կազմակերպում, տեսանկյունից իրենք այդտեղ են խնդիր տեսնում, ստացվում, այսինքն այլ կերպ ասած մասնավորին, մասնավոր ընկերությունների, կոնկրետ օպերատորներին քննադատողները վստահում են, բայց փորձում են կասկածի տակ դնել կառավարության, այսպես ենք օրինապահությունը։ Ճիշտ եմ ես գնահատում։ Երևի թե ճիշտ է, ես էլ եմ այդպես ընկալել, ամեն դեպքում կարծում եմ, որ քննադատել կառավարությունը նրա համար, որ համաճարակի դեմ ուզում է արդյունավետ պայքարել և այդ ինֆորմացիան կարող է այլ նպատակներով օգտագործել, դրա համար ունենալով զրո հիմք, ակնհայտ շահարկում է, և առիթով օգտագործելով նշեմ, որ այդ բազայում կուտակվում են բոլոր տվյալները, ոչ թե ինքնանպատակ ու աննպատակ այդ բազան օգտագործելու կամ որոնումներ կատարելու համար, այլ միայն վարակակրի կոնտակտավորների ռիսկի խմբի տեղորոշումը և այդ անձանց նույնացումը արագ օպերատիվ կազմակերպելու համար, ցանկացած այլ նպատակով այդ թեկուզ ձեր ասած այն տեղեկությունը, որը օպերատորների մոտ կուտակվում է, ցանկացած այլ նպատակով դրանք օգտագործելը օրենքով սահմանված պատասխանատվություն կառաջացնի, դրա նման մտահոգությունների որևէ հիմք չկա։ Շնորհակալություն։